Հայաստանի պատմության ամենաատելի պաշտոնյան Սերժիկը, ում հայ ժողովուրդը մեկ մարդու նման դուրս շպրտեց իր աշխատասենյակից եւ այդ ամենը վերածեց տոնախմբության, այսօր համարձակվել է խոսել իմ մասին։ Առաջինը, ես օլիգարխ չեմ, ես եւ իմ ընտանիքը տարիներ շարունակ զբաղվել ենք գործարարությամբ։ Դեռևս Գորբաչովյան տարիներից, երբ արդեն իրավունքը կար, կարող էինք զբաղվել ազատ բիզնեսով։ Այդ մասին գիտի յուրաքանչյուր երևանցի, իսկ այ օլիգարխը դու եւ քո հարազատներն էիք, որ օգտագործելով պետական լծակները շատ գործարարներից, այդ թվում ինձնից, բիզնես էիք խլում։ Թշվառ, մենք հիշում ենք, թե ով էր դու 90-ական թվականներին, ինչ ուներ եւ ինչպես հարստացար։ Այդ ամենը բոլորիս աչքի առաջ է։ Սերժիկ, ատելիի մասին խոսելուց առաջ հիշիր քեզ 2018 թվականին։ Հիշիր մարդկանց խանդավառված դեմքերը, երբ քեզ վռնդում էին։ Հիշիր քո հեռացման արդիվ համամարտկային քեֆ ուրախությունները։ Նայիր քեզ հայելու մեջ եւ կտեսնես, թե ով է Հայաստանում ամենաատելին։ Օլիգարխը դու էր, երբ պետական լծակները քո ձեռքում են, ու դու եւ քո հարազատները Հայաստանում էիք երկրաչափական պրոգրեսիայով։ Խաչատուր Սուքյասյան։ Ես չեմ հասկանում, եթե Հայաստանի վարչապետը տանուլ է տվել պատերազմը ու Արցախը օգնության կարիք ունի, ինչու են հերոսներ Սերժիկն ու Քոչը, Շուշան Ղազարյանի հարցադրումը։ Շուշան Ղազարյանն իր էջում գրում է. Չեմ հասկանում, եթե Հայաստանի Հանրապետության վարչապետը տանուլ է տվել պատերազմը եւ Արցախը գտնվում է քաղաքական եւ տնտեսական ճգնաժամի մեջ, օգնության կարիք ունի, ապա ինչու են հերոսներ Սերժիկը եւ Քոչը թարել Երևանում եւ ուզում են դեռ վերադառնալ մեծ քաղաքականություն։ Դուք տուն տեղ հայրենիք չունեք, Երևանում դարձել եք քաղաքական բոշա, գնացեք ձեր հայրենիք, փաշա եղեք էլի, բա որ այդքան թանկ է ձեր հողի կորուստը եւ այդպես դոշ եք ծեծում, բա գնացեք ու Հայաստանի Հանրապետությունում ձեր ձեռք բերած մեծ թալանի փորձը նվիրաբերեք ձեր սրբազան հայրենիքի փրկության գործին, թե Արցախի Հանրապետությունում են զզվել ձեզնից։ Հույս չունեք, որ կընդունեն, փախել եք։ Մեկ անգամ արցախցի ընկերուհուս դժգոհեցի կարճ եւ կոնկրետ ասաց. «Ով է մեղավոր, մենք ինչ աղբ, որ դուրս ենք թափում, Հայաստանը տանում դարձնում է թակավոր»։ Ճիշտ էր ասում, սովետի ժամանակ, երբ մի հանրապետության ղեկավարի գործից հանում էին, Մոսկվայում տուն էին տալիս եւ Մոսկվան դարձել էր Կոմկուսի հնոտի քարտուղարների ապաստան, սակայն այդ մարդիկ նամուսով եւ պարգեշտ էին, ծառայում էին իրենց ապաստան տված ռուսին։ Անվերապահ այժմ Հայաստանն է, ով Արցախում իրեն չի արդարացնում, գալիս շուլալվում է Հայաստանի Հանրապետության վզին, դառնում նախագահ, քաղաքագետ եւ փորձագետ, բայց ընդդեմ Հայաստանի Հանրապետության։ Հետաքրքիր ֆենոմեն է, չէ՞։ Նստեմ գիրկդ, փետեմ մորուքդ, Բաղրամյան փողոցում որքան ասես դեռ խորովածել իրենք են անում։ Մեկ է, շանս չունեք վերարտադրվելու։ Հայաստանի Հանրապետությունում ապաստանած Ղարաբաղցիներին կեղծ անձնագրեր բաժանելու գործը չի հաջողվի։ Տասնյակ անգամ այդպես եք հաղթել, ձեր էպոխան պրծավ, ավելի լավ է նամուսով, աբուրով, գերդաստանով, մեր եւ մանուկով, խնամի բարեկամով ձեր վրանները հավաքեք ու ռադ լինեք ձեր տուն։ Քանի ապրիլ ամսի Լենինյան համազգային շաբաթօրյակը ձեզ չի տարել։ Տարածվում են կեղծ պաստառներ, որոնցում ներկայացվում է Նիկոլ Փաշինյանի նկարը, բայց Ռոբերտ Քոչարյանի քվյաթերթիկի համարով։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության քվյաթերթիկի համարը կեղծելու հաշվին փորձում են մի քանի հարյուր ավել քվե պոկել։ Այդ մասին կուսակցության համակարգող Վահագն Ալեքսանյանը գրել է Facebook-ի անիրեջում։ Հրապարակվում են կեղծ պաստառներ, որոնցում ներկայացվում են Նիկոլ Փաշինյանի նկարն ու նրա ղեկավարած քաղաքական ուժի նախընտրական կարգախոսը, բայց Ռոբերտ Քոչարյանի գլխավորած Դաշինքի քվյաթերթիկի համարով։ Քաղաքացիական պայմանագրի քվյաթերթիկը համար 3-ն է։ Արդեն մի քանի տեղ տեսա, որ որոշ հայտնի շրջանակներ, կեղծ հարցումների առաջատարներ մեր քվյաթերթիկի համարը կեղծելու եւ դրա հաշվին մի քանի հարյուր ավել քվե պոկելու հույսին են մնացել։ Սիրելի քաղաքացիներ, քաղաքական պայմանագրի քվյաթերթիկի համարը 3-ն է։ Կեղծ նկար պատրաստողները կարծես գիտակցում են, որ Հայաստանի Հանրապետության ամբողջ տարածքում տեղակայված ամեն քվյաթուփում իրենց քվյաթերթիկների մաքսիմալ քանակը եւս 3 է ու դիմում են նման ստորությունների։ Facebook-յան գրառմամբ տեղեկացրել է քաղաքացիական պայմանագրի համակարգող Վահագն Ալեքսանյանը։ Բարև ձեզ, բարև ձեզ։
Ողջունում ենք բոլորին, սիրելի իջևանցիներ, ողջունում ենք։ Հա, մենք ենք հայլելով ենք նկարում, երեխ ենք, որ չկա, երկը չկա նասնենք։ Ողջունում ենք բոլորին, սիրելի իջևանցիներ։ Armenin hakkında uzman Armenin hakkında. Ha Armenin. Bakçınım et pazarı. Ողջունում եք բոլորին։ Հա, ամեն ինչ։ Մերսի։ Ողջունում եք բոլորին, սիրելի իջևանցիներ, ողջունում եք բոլորին, կամրայի դու ողջունում եք բոլորին։